Կպատմեք ինչ հուշեր ունեք Զարա Արամյանից, ինչով էր նրա վաստակը մեծ մեր շոու բիզնեսի, մշակույթի ոլորտում։ Շատ եմ ցավում, որ բախտ չվիճակվեց իր հետ աշխատելու, բայց միշտ հիացել եմ իրանով, որ շատ հետաքրքիր գույն էր ինքը հետ ասպարեզում, շատ-շատ հետաքրքիր։ Միշտ կարելի ասել սպասել եմ իր հայտնվելուն էկրանին, ու հաղորդում էր, շատ-շատ դրական էներգիա էր հաղորդում ինքը, իրական էներգիա էր գալի իրանից։ Երևի թե այդքանը կասեմ։ Ուղղակի կուզենայի իր հետ աշխատեմ, որովհետև միշտ ցանկություն եղել է, որ Զառայի հետ մի պրոյեկտում լինեմ, խաղամ։ Բայց ափսոս չի ստացվել, հա, առիթ չի եղել։ Ամեն դեպքում ցավում եմ իր կորստի համար, էլի եմ ասում, շատ, շատ, շատ հետաքրքիր գույն պակասեց։